Բարև բոլորին։ Ինչպես գիտենք, այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, մեծ ընդանստեղծի 150-ամյակը։ Եվ մինչ դեպքում ժամը 11-ից կմեկնարկեն Թումանյանի ծննդյան օրվա նվիրված միջոցառումները, մենք պատգամավորներս որոշեցինք վերհիշել Թումանյանի քարիակները, և ես կընթերցեմ իմ ամենասիրելիներից մեկը։ Ոնց է ժպտում իմ հոգին։ Չարին, բարուն, ամենքին լույս է տալիս ողջ կյանքիս ու այն ճամփիս անմեկին։ Շնորհավոր Թումանյանի 150-ամյակը։